Ողջույն ընկերներ, Մայիս Կարիբյանն է։ Այսօր կարծում եմ խոսալու եմ մի թեմայի մասին, որ շատ շատերիդ հետաքրքրելու է եւ ուզում եմ հիշեցնել, որ յուրաքանչյուր անհատ կարող է հասնել այստեղ եւ կարող է իրոք այս ինչի մասին խոսալու եմ իր կյանքում իրականություն դարձնել։ Ինչի մասին է խոսքը։ Ահա շուտով դուք կիմանաք եւ նայեք վիդեոն մինչեւ վերջ։ Շատ բարի, այսօր զրուցելու եմ և այսպես կիսվելու եմ որոշ գաղտնիքներ, թե ես ինչպես եմ հաջողություն ունեցել բիզնես աշխարհում և խոսալու եմ, թե յուրաքանչյուր մարդ, եթե ընտրի բիզնես աշխարհը, ինչպես կարող է 250,000 տարեկան և ավելին վաստակի այդ բիզնեսում։ Խոսալու եմ, թե ես ինչպես եմ իմ բիզնեսը աշխատացնում և ինչպես եմ օգնում մյուսներին և իհարկե խոսքը գնում է խելքի, ինֆորմացիայի, ցանկության, ոչ թե ֆինանսական օգնության մասին, այլ խոսքը գնում է այն անհատների համար, ովքեր ուզում են գիտես 0-ից կամ միգուցե արդեն ունեն բիզնես, կարողանան իրենց բիզնեսը ծաղկացնել և գոնե ամենաքիչը $250,000 և ավելին վաստակել իրենց բիզնեսում։ Իհարկե ես այս թվաբանությունը հաշվարկել եմ և իմ օրինակը հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ է կապված, բայց միևնույն ժամանակ այսօր երկրագնդը այնպես է փոխվել, որ յուրաքանչյուր մարդ որևէ երկրից կարող է հասնել այս թվաբանությանը։ Իհարկե երկրների մեջ կան տարբերություն, փողի ուժը տարբեր է յուրաքանչյուր երկրում, բայց այսպես ասեմ 250,000-ը այսօր Ամերիկայում չի համարվում շատ մեծ գումար, բայց եթե դու կարողանաս 250,000 և ավելին վաստակել տարեկան, դու կարող ես իրոք լավ կյանք ստեղծել և ապագայի համար ինվեստմենտներ անել և քո ընտանիքի կամ քո համար ապագայում, եթե խելացի վարվես այդ գումարի հետ, կկարողանաս ինվեստմենտներ անել և ավելի հեշտությամբ անցնել, այսպես ասած, թոշակի կամ բարձր տարիքում ավելի լավ retirement ունենալ քո կյանքում։ Ես խոսալու եմ մի քանի օրինակներով, թե ես ինչպես եմ ձեռք բերում բիզնեսը, ինչպես եմ աշխատացնում իմ բիզնեսը, նրանք ովքեր արդեն երկար ժամանակ հետևում են ինձ, դուք գիտեք, ես ֆինանսական ինդուստրիայի մեջ եմ արդեն 22 տարի, իմ բիզնեսը ես օգնում եմ մարդկանց, անհատների, ընտանիքների, տարբեր բիզնեսների, երբ որ հարցը գնում է իրենց ապահովագրության հետ կապված, ինշուրանսների, թե կյանքի, թե առողջության և միևնույն ժամանակ անշարժ գույքի, real estate-ի հետ եմ զբաղվում, նրանք, ովքեր ուզում են տուն առնել, վաճառել, invest անել, flip անել, այդ հարցերում կարող եմ մեծ սիրով օգտակար լինել։ Եթե հարցեր ունեք, YouTube-ի ներսում link կա, որտեղ կարող եք կլիկ անել և մի քանի ինֆորմացիա, եթե ինձի տաք, ես ձեզ մեծ սիրով կբացատրեմ։ Եվ նաև ուզում եմ նշել, այս ինչ նոր ասացի, սա օրինակ է իմ մարքեթինգը, ես ոնց եմ անում, սա օրինակներից մեկն է, որ իմ բիզնեսը միշտ առաջ գնա։ Հիմա շատերը հարցում են ինչպես գումար սարքեմ, ինչպես առաջ գնամ բիզնեսում։ Եվ ես միշտ առաջին ասում եմ. հարց. արդյոք դու հասկացել ես ինչն է տարբերությունը employee և self-employed-ի կամ business owner-ի մեջ։ Դրանք որոնք են։ Employee-ն այն անհատներն են, ովքեր ամբողջ իրենց կյանքում աշխատում են որևէ մեկի համար։ Շատ դեպքերում և երևի 5%-ից քիչ չանս կա, որ դու աշխատելով ուրիշի համար կամ մի հատ մեծ կորպորացիայի համար դու կկարողանաս 250,000 և ավելին սարքել։ Դա ֆակտ է։ Եվ ես լինելով ֆինանսական ինդուստրիայի մեջ տարիներ, տեսել եմ այն անհատները, որը շատ քիչ են լինում, ովքեր աշխատում են մեծ կորպորացիաների համար Ամերիկայում և 250,000-ից ավել են սարքում, գիտեք ինչն է խնդիրը։ Խնդիրը գալիս է, երբ որ դու թաքսերդ ես անում։ Թեկուզ եթե դու 300,000 օրինակ սարքում ես մեծ կորպորացիայում, նայած քո ընտանիքի size-ի և քո tax bracket-ի համեմատ, միգուցե դրանից 100,000, 30% կամ ավելին կարող ես tax տալ։
Այսինքն գումարիդ մեծ մասը գնալու է tax-ին տարվա վերջ եւ տարվա ընթացքում երբ որ գումարը ստանում ես, մանավանդ եթե employee ես, իրանք արդեն tax-ը հանում են։ Ես ավելի շատ խոսում եմ self-employed կամ business owner-ների մասին։ Նախ առաջինը պետք է հասկանանք եւ ընտրություն անենք։ Եթե ուզում ես մեծ chance ունենաս, որ մեծ գումար սարքես, պետք է վերջո հասկանաս, որ պետք է բիզնեսի մեջ մտնես։ Պետք է self-employed լինես կամ sales-ի մեջ մտնես։ Ինչու՞, որովհետև միակ ձևը եւ միակ ճանապարհը, որ դու կարող ես մեծ գումար սարքել եւ income-ի limitation չունենաս, դա բիզնես անելն է, դա sales-ի մեջ լինելն է, որովհետև այդտեղ potential չկա, այդտեղ գալիս է քո hard work-ը, քո աշխատասիրությունը, քո talent-ը, չէ, այդ միջոցով է, որ դու կարողանաս մեծ գումարներ սարքել։ Հիմա դա որոշելուց հետո employee եւ self-employed business-ի մեջ, եթե որոշեցείς self-employed sales կամ business-ի մեջ լինես, այս թվաբանությանը հասնելը արդեն chance-ը մեծանում է։ Դա առաջինը։ Երկրորդը, երբ որ ընտրեցիր բիզնես աշխարհ գալ կամ sales-ի մեջ, պետք է ընտրես ինդուստրիան, ինչ ես սիրում անել։ Ես միշտ մարդկանց ասում եմ, ընտրիր քո գործը առաջինը ելնելով, թե սիրում ես դա, եւ նոր երկրորդը ինդուստրիան եւ պոտենցիալը թե ինչքան գումար կսարքես, որտեվ երբ որ գործ ես անում սիրելով, դու կարող ես արդեն մեծ գումարներ սարքել, որտեվ երբ որ սիրով ես աշխատում, մարդիկ դա տեսնում են, գնահատում են, քեզ referral-ներ են տալի, հաճախորդներ են բերում եւ քո բիզնեսը սկսում է ծաղկել։ Դա երկրորդը։ Երրորդը պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր բիզնես, յուրաքանչյուր անհատ, երբ որ մտնում է բիզնես աշխարհ, պետք է long term մտածի, երկարաժամկետ։ Եվ մի հատ quote կա անգլերեն, ասում է My 20 years of hard work became overnight success. Այսինքն 20 տարվա իմ քրտնաջան աշխատանքից հետո ես մի օրում հաջողվեցի։ Ինչ է իմաստը։ Երկարաժամկետ։ Պետք է երկար աշխատես։ Պետք է հասկանաս, որ եթե ընտրել ես բիզնես աշխարհը, եթե ընտրել ես ինդուստրին, պետք է 5, 10, 15, 20 տարի ժամկետով։ Եվ ամենակարևորը առաջի 2 տարին, 2-ից 5 նայած բիզնես, դա այն ժամանակն է, որ ամենադժվարն է լինելու։ Ոգևորվելու ես, հուսախաբվելու ես, մարդիկ քեզ չեն հավատալու, մարդիկ հավատալու են, շատերը քեզ նո են ասելու, շատերը քեզանից չեն առնելու, շատերը քեզ ասելու են կառնենք, support կանենք, չեն անելու, բայց հարցը այստեղ այն է. արդյոք դու ամեն օր կփորձես աշխատել։ Մյուս կետը պետք է ունենաս սիստեմ։ Սիստեմ ինչ նկատի ունեմ ես էկրանների վրա բացատրելով նաև ցույց կտամ, թե ես ինչպիսի սիստեմներ եմ օգտագործում։ Սիստեմներից մեկը ես ունեմ tracking։ Իմ բոլոր բիզնեսը ես track եմ անում։ Ամեն երկուշաբթի օրը ես աշխատում եմ իմ թղթաբանությունների վրա, իմ հաշվարկների վրա եւ ամեն ինչ փորձում եմ բալանսի բերել այս շաբաթվա համար։ Ինչու երկուշաբթի։ Որտեւ երկուշաբթի օրերը շատ մարդիկ չեն սիրում զանգեր ստանալ, դեր շաբաթը նոր է սկսում եւ նրանք ավելի շատ, այսպես ասած, bad mood ունեն, վատ տրամադրություն ունեն։ Այսօր գումարի մասին ենք խոսում եւ ես կանաչ եմ հագել եւ իմ կոֆեի բաժակը նույնպես կանաչ է։ Դրա համար ես օգտվում եմ երկուշաբթի օրվանից եւ փորձում եմ երկուշաբթի օրից օգտվել, այդ օրը շատ զանգերս եմ վերջացնում կամպանիաների հետ, իմ pending գործը, այն գործերը, որ կիսատ են, դրանք եմ վերջացնում, իմ թղթաբանությունը, իմ հաշվարկները եւ շաբաթվա հենց առաջի օրը, Monday օրը, գործնական օրը, իմ ամբողջ շաբաթվա այն դժվար պահերը փորձում եմ մաքրել, որ շաբաթվա ընթացքում ավելի հանգիստ աշխատեմ։ Դրանից հետո ունեմ օրեր եւ իմ շաբաթը բաժանում եմ տարբեր սեքշնների, որ օրերն եմ զանգեր անելու, որ օրերն եմ հաճախորդներին հետևելու, որ օրերն եմ մարքեթինգ անելու։ Եթե հետևում եք ինձ social media-ով @mySmike-Caribbean բոլոր պլատֆորմներում, եթե նկատեք իմ մարքեթինգը, եթե մի մարքեթինգ եմ անում, բոլոր social media-ում նույն ժամանակ տեղադրում եմ, որ բոլորը, ովքեր ինձ հետևում են տարբեր պլատֆորմներում, մեսեջը հասնի իրենց։ Պետք է ունենաս marketing strategy,
Շատերը ոգևորված մարքեթինգ են անում իրենց բիզնեսը, առաջի 1 շաբաթը, առաջի 10 օրը, միգուցե առաջի 1 ամիս, հետո քչացնում են եւ պահ է գալի, էլ չեն անում։ Եվ ես հետևում եմ իրենց age-ը, տենում եմ նոր բիզնես են սկսել, ոգևորված են, ամեն օր մի բան են դնում, եկել 2 շաբաթ հետո, 3 շաբաթ հետո, մի ամիս հետո նայում եմ ինչ ա եղել, էլ ոչ մի բան չկա։ Պլատֆորմը կանգնեց, մարքեթինգը ստապ արեց։ Ինչու՞։ Որտեվ երկարաժամկետ չեն մտածում, որտեվ դիսցիպլինա չունեն, որտեվ մեկը ասեց, ինչ ես անում, ինչի հետև ես ընկել։ Մեկը մի բան ասեց եւ նրանց միտքը, նրանց երազանքը գողացավ։ Դրա մասին եմ ուզում զրուցել։ Մի թողեք ոչ մեկ ձեզ ֆոկուսից հանի։ Դուք պետք է որոշեք, թե իրոք ինչ եք ուզում անել ձեր բիզնեսի հետ։ Դրանից հետո սիստեմներից մի մասը պիտի ունենաք contact system։ Իմ բոլոր կոնտակտները ես տարբեր սիստեմներով հետևում եմ։ Վերջերս upgrade եմ արել մի հատ պրոգրամի կոչվում է Pipedrive եւ լինքը նույնպես կդնեմ YouTube-ում, եթե ուզում եք այդ referral link-ի վրա կլիկ արեք եւ կարող եք օգտագործել։ Դա պլատֆորմ է, որ ամսական $20-ից մինչև $80-90 ամսե վճար ունի տարբեր package-ների համար եւ քեզ ցույց է տալի ոնց քո management-ը follow-up անես, որտեվ ես շատ զանգեր եմ անում, օրեր է լինում 20, 30, 40, մեկ մինչև 50 հոգու հետ զրուցում եմ եւ այդքանը հեշտ չէ հիշել, ես պետք է սիստեմ ունենամ եւ օգտագործելով այդ Pipedrive-ը եւ իմ տարբեր tracking սիստեմները ես նոթերով եմ աշխատում։ Գրում եմ ում հետ ինչ խոսացի, ում հետ որ case-ը ուր եմ հասել, որ ֆայլից ինչ է պակաս եւ ունեն սիստեմներ, follow-up-ներ, թե հաճախորդների հետ, թե կամպանիաների հետ, թե բոլոր բիզնես մարդկանց հետ ում հետ աշխատում եմ, որ սիստեմ եւ նոթերով եմ աշխատում, որտեղ շատ մարդիկ մոռանում են ինչ են անում։ Այս բոլորը, երբ որ քո մեջ սկսում ես արդեն զարգացնել, քո բիզնեսը սկսում է ծաղկել։ Կրկնեմ եւս մեկ անգամ։ Ընտրիր բիզնես կամ sales աշխարհ, որ կարողանաս 250-ից 1000-ից ավել սարքես։ Ունեցիր սիստեմ, ունեցիր tracking, marketing-դ consistent եղիր եւ հասկացիր, որ մինիմում 2 տարի plus պետք է junk դնես։ Ասեմ ավելին, եթե 2 տարի ընթացքում գումարել չսարքես կամ շատ չնչին, մի հանձնվիր։ Ես հիշում եմ, երբ որ իմ բիզնեսը նոր էի սկսել, առաջի 2 տարին օր ա եղել, մինչև 50 հոգու դուռ եմ ծեծել, դուռ, բիզնեսից բիզնես, տվել եմ իմ ֆլայերները, եթե հետ գնանք 2002 թիվ, այդ ժամանակ social media չկար, YouTube չկար, այդքան հեշտ չէր մարքեթինգ անելը։ Ես իմ մարքեթինգը, իմ բիզնեսը զարգացել եմ դուռ ծեծելով, բիզնես գնալով, իմ ֆլայերները տպում էի, տալիս էի, բաժանում էի, գնում էի, այն ժամանակ yellow page եւ white page-էր կար։ Եվ այդ white page-երից զանգում էի բիզնեսներին ամեն օր իմ դեսկի առաջ, ես հիշում եմ, երբ որ գնում էի օֆիս, պուճուր դեսկ ունեի, այդտեղ թղթով գրած է If you don't make 100 calls a day, go home. Եթե օրը 100 զանգ չանես, գնա տուն։ Քո օրը դու ուղակի waste ես անում։ Անիմաստ այսօր եկել ես օֆիս, եթե 100 զանգ չես անել։ Դու պատկերացնում ես, եթե շաբաթը 5 օր, օրը 100 ժամ, դա շաբաթը 500, ամիսը 2000 զանգ է անում։ Եվ ես խոսում եմ մարդկանց հետ, ովքեր ուզում են բիզնես անել կամ անում են, ասում եմ, քանի հատ զանգ ես արել, այս շաբաթ մի 2 հոգու հետ խոսացել եմ։ No։ Ընկերներ, այդ ֆորմուլայով երբեք մեծ գումար չես սարքելու։ Երբեք։ Միգուցե մտածես նեգատիվ բան եմ ասում։ Ես reality-ն եմ խոսում։ Գնա ուսումնասիրի յուրաքանչյուր հաջողված բիզնես մարդու, սպորտսմենի, յուրաքանչյուր մարդու, ով հաջողություններ ունեն եւ նրանք եթե կիսվեն քո հետ կասեն թե ինչքան դժվարություններ եւ ինչքան rejection-ներ, չէ, մերժումների միջոցով են անցել, ինչքան մարդիկ իրանց նո են ասել, հասարակ մի բան։ Ես շատ սիրում եմ նայել Rocky Balboa movie-ն 70-ական թվերից, 80-ական թվերից սկսած։ Գիտեք, ինքը մինչև դերասան է եղել 1500 տեղ իր ռեզյումեն տվել է, որ իրան ընդունեն movie ստուդիաները եւ 1500 անգամ իրան նո են ասել եւ վերջում ինքը էլի չի հանձնվել եւ վերջում հասել է իր ուզածին։ Այսօր մարդիկ
2-3 հոգու դիմում են, նրանք նո են ասում եւ նրանք միանգամից հուսախաբվում են։ Եթե այդ մենթալիտիի վրա չաշխատես, չես կարա մեծ գումար սարքես բիզնես աշխարհում։ Ահա այս բաներն է, որ ես շատ մանրուքներ կան, բայց ես ընդհանուր առմամբ կարևորները փորձում եմ նշել, որ հասկանաս, թե ինչ է իրանից նշանակում բիզնեսում մեծ գումար սարքելը։ Դրանից հետո արդեն պիտի վերջի մասը, որ ուզում եմ բացատրել, ratio-ն պիտի հասկանանք։ Ընդհանրապես բիզնես աշխարհում կամ sales աշխարհում գոյություն ունի 10-3-1 ֆորմուլա։ Ինչ է դա նշանակում։ 10 հոգու հետ կոնտակտ արեցիր, խոսալով քո բիզնեսի մասին կամ ինֆորմացիա տալով կամ commercial անելով, ռեկլամ անելով, 10 հոգու քո ֆլայերը ուղարկելով, բաժանելով, 3 հոգին կսկսեն հետաքրվել, 7 հոգին քեզ իգնոր կանեն, կանտեսեն, կասեն մի զանգի, էլ մի ուղարկի, հետաքրված չենք, no, բայց 3 հոգին կհետաքրվեն եւ 3 հոգուց 1 հոգին կառնի քո սերվիսը կամ քո product-ը 10-3-1, 10-3-1։ Այդ ratio-ն գնալով ավելի զարգանում է եւ ավելի լավանում է։ Երբ որ դու բիզնեսիդ մեջ այդ ratio-ն օգտագործում ես որոշ ժամանակ, հետո կտեսնես, որ 10-3-1-ը փոխվում է 10-5-3, այսինքն 10 հոգու հետ խոսացիր, 5 հոգին են հետաքրվում, 3 հոգին են առնում։ Հետո 2 տարի այդ ֆորմուլան քրտնաջան աշխատացնելուց հետո տեսնում ես 10-8-7, 10 հոգու հետ խոսացիր, 8 հոգին հետաքրվում է, 7-ը գնում է։ Ինչ է կատարվում։ Այստեղ մարդիկ չեն փոխվում։ Դրսում ամեն ինչ նույնն է մնում, բայց փոխվում է ինչ։ Փոխվում է քո skill-ը, քո talent-ը, քո experience-ը, եւ երբ որ դու ավելի շատ experience ես հավաքում եւ ավելի professional ես դառնում քո բիզնեսի մեջ, քո ինդուստրիայի մեջ, քո սերվիսների մեջ, մարդիկ արդեն լրջությամբ են նայում, քո experience-ը արդեն ավելի մեծ հաջողություններ է բերում եւ դու սկսում ես հաջողվել։ Այդ ֆորմուլան անպայման պետք է օգտագործենք բիզնեսի մեջ։ Եվ վերջի մասն էլ ասեմ։ Դրանից հետո այդ ratio-ի հետ պետք է դու նաև հաշվես քո միջին սելը ինչքան գումար ես վաստակում։ Օրինակի համար, եթե դու ծախում ես մի սերվիս, որը քո միջինը $2000 է, օրինակ այդ սերվիսը կամ $1000 կամ $500, նայած ինչ բիզնեսի մեջ ես, 250,000-ը դա մոտավորապես 20,000 պլյուս է ամսեկան։ So եթե դու սարքում ես $2000 մի սելից կամ մի product-ից, դա նշանակում է, որ ամիսը պետք է 10-ած սել անես, եթե 2000 է։ Հիմա հարց ես հարցնում, քո ratio-ն ինչ է։ Եթե դու քո experience-ով հասել ես 10-5-3, նշանակում է ամեն 10 հատ կոնտակտից 5 հոգի հետաքրքրություն է առաջացնում եւ 3 հոգին առնում է։ Եվ եթե դու ամիսը 10 հատ սել պիտի անես, նշանակում է այդ ֆորմուլան մոտավորապես 3 անգամ ամսվա մեջ պիտի օգտագործես, ամեն անգամ 3 հատ սել ունենալով դու կհասնես 10 սելի ամսեկան եւ 10 սելը ամեն մեկը 2000-ով միջինը կհասնես ամսեկան 20-ի եւ տարեկան արդեն կլինի 250,000 եւ ավելին։ Հիմա դու ասում ես շատ հեշտ ես խոսում, սա հեշտ է այդ ասելը, բա անելը։ Անելն էլ է հեշտ դառնում, երբ որ practice ես անում, երբ որ հասկանում ես քրտնաջան աշխատանք, համբերություն, երկարաժամկետ եւ ունես մարդիկ, ովքեր քեզ օգնում են, խորհուրդ են տալի եւ չես հանձնվում։ Դա հեշտանում է։ Իմ բիզնեսը միանգամից չի սկսել 250,000 եւ ավելին տարիների ընթացքում, սկսել է 10,000 տարեկան, 50,000, 100,000, 200,000, 300,000, 400,000, ավելին, ամեն տարի զարգացել է։ Եվ ես ինչ եմ արել։ Միևնույն ժամանակ, երբ որ բիզնեսը աշխատել է եւ ես ավելի գումար եմ սարքել, դրա մի մասը ինվեստ եմ արել հետ բիզնեսի մեջ, մարքեթինգից մեջ։ Ինչպես տեսնում եք այս ստուդիան, եթե այստեղ նայում եք, այստեղ բավականին ինվեստ եմ արել, գումար եմ դրել, որ այսպիսի ստուդիա ունենամ եւ մարքեթինգից համար նաեւ օգտագործեմ եւ իմ շոուերը ես հավատում եմ, որ ինչ որ ես սովորում եմ, հետ եմ տալի մարդկանց եւ ես ուզում եմ իմ վիդեոների միջոցով մարդիկ ավելի education ստանան իրենց ֆինանսների մասին եւ միևնույն ժամանակ հաջողության ֆորմուլաների մասին։ Դրա համար ես մեծ գումար եմ ծախսում,
որ այս ֆորմուլան, այս ստուդիոն աշխատի եւ հետ տա ինֆորմացիա ին բոլոր հետևողներին։ Հուսամ այսօրվա վիդեոն որոշներիդ գաղափար կտա եւ ավելի օգտակար կլինի, որ դուք ավելի զարգանաք եւ ավելի մեծ մտածեք։ Հիշեք մի բան, ընկերներ, որ կյանքը գնալով թանկանում է եւ լուծումը ոչ թե քո ծախսերը մենակ քչացնելը կամ կոնտրոլ անելն է, դա էլ է կարևոր, բայց դրանից ավելի կարևոր է դու պիտի հարց տաս, ինչպես ավելի մեծ գումար վաստակեմ։ Որովհետև երբ որ դու դրա վրա ես ֆոկուս անում եւ կարողանում ես քո բիզնեսը զարգացնել եւ ավելի մեծ գումար վաստակել, դու կարողանաս մյուս հարցերը ավելի հեշտորեն լուծել։ Դրա համար, որտեղ ֆոկուսը դնում ես, այդ էրիան քո կյանքում սկսում է աճել։ Եթե քո ֆոկուսը առավոտը հելնում ես եւ ասում ես ծախսերս, կյանքը դժվար է, այո, դու ճիշտ ես։ Այդ ուղղությունն էլ կզարգանա։ Իսկ եթե առավոտը արթնանում ես եւ ես առաջի բանը, որ անում եմ, ասում եմ փառք Աստծո այսօրվա համար, շնորհակալ եմ Աստված ինչ տվել է եւ ֆոկուս եմ անում, ինչպես առաջ գնամ, ինչպես զարգացնեմ այս կետերը բիզնեսի մեջ, ինչպես առաջ գնամ, ինչպես ավելի մեծ եկամուտ սարքեմ, ինչպես խելացի վարվեմ իմ ֆինանսների հետ, ինչպես ինվեստ անեմ եւ այդ ուղղության վրա է ֆոկուսս, այս կողմն է մեծանում։ So հարց, որտեղ է քո ֆոկուսը, դա շատ կարեւոր է։ Այնպես որ եթե հարցեր ունեք, կարող եք կապնվել ինձ հետ, իմ կոնսուլտացիաները անվճար են եւ ես կփորձեմ ձեզ օգտակար լինել։ Եվ հուսամ այս ինֆորմացիան կսկսեք օգտագործել ձեր կյանքում։ Եվ ասեմ վերջում, նրանք ովքեր կուզենան այս բիզնեսի մեջ լինեն, insurance-ի մեջ կամ real estate-ի, կապնվեք ինձ հետ եւ ես կասեմ ինչու եմ ես այս բիզնեսի մեջ 22 տարի ֆինանսական ինդուստրիայի մեջ։ Իմ տեսանկյունը ավելի մանրակենտ կբացատրեմ, ավելի կոնկրետ կբացատրեմ եւ միգուցե քո մեջ հետաքրքրություն լինի, որ այս ինդուստրիայի կամ այս բիզնեսի մեջ ավելի զարգանաս։ Անպայման տարածեք այսօրվա վիդեոն ձեր էջերում եւ հետեւեք ինձ social media-ով @myismikecaribbean, subscribe արեք իմ YouTube-ը եւ չմոռանաք, որ գնաք Amazon եւ օրդեր անեք իմ գիրքը, որը կոչվում է The Secret of Living is Giving։ Այդ գրքի մեջ 10 հատ կետ եմ տալի, թե ինչպես քո կյանքը բարելավես։ Կհանդիպենք մյուս անգամ, ստեսյուն բոլորիդ։